Մեկն առանել նստել էր, որ սարցրեց, որ Նիկոլը տարել էր, մշակ էր, որ ասմա ամբարոյականի տղանը մինչը վերջ ետարվել եմ, այսօր կաղաքական էջը պագա, վաղը բացա, եմ իսօրը ծարել եմ էջը, հեմ ես լպուտիկին, դա իշկան փողատվե, բան չի չեր գնացը, հեմ, օլիմպիադայի նախագահի Թեմուտիկուն կներ, սրան պտի լեննականցի կնակազատանեն, բայց որսնեներով աղպեր, իրար պտի Թեմուտիկուն կներ, չէ իրար այդ պարապում են, բարի բալուս են անան, մրցումների են հետըն, չէ եթե սխալ եմ ասեք, այստե դու սխալ ես, Ուստաջան, այսա, որ դու գործանել եք ձեր երկիրը։ Կամ են կարշնվի արջ են ասըմ, տոլի պալասատի արջ են ասըմ, ենի ուր էր, նրան հեջ փող չեր տվե ծարուդյանը, էլի լեննականցի։ Այդ ամոյանին, որ պարկսվել են կագեբեի է դրան մոտ։Այդ պալասատի արջ ո՞ր դեր։ Ապշելու բանը, ապշելու։ Մանավանդ, որ իրանց ասեմ, դե մեր ազգի մեջ փոքրամասնություն, ազգ են, փոքրամասնություն են, բայց հայոց հիմն ու դրոշը բարձասվեց աշխարում, բա դուք նամուշ չունեք արա հեջ, ես ապշահարված եմ, պալասատի արջը, թոլը թողգը իմ է բարբակըմնի, չկուտով ծալ եմ, ինչ արջ, իրանց կաշային մեկին կտնմ են ծտի կաշի, իրանիտ խաղմ են, մեն մի դրբով տղալնի անգջիս բրնիկը շպրտ ետ գորգի վրից, ինչ սպոր կտենց է, գրամ ար գրամ կաշեր են, են իսոս, ՍՍՍՌ, բաքսյոր, էլ ացադուլ նստավ, էլ չի ես ինչ,